Ընդունել է և սահմանադրական դատարն է ուղարկել համատեղ հանձնաժողովների գործունեության կանոնակարգը։ Այս առնչությամբ ձեր դիրքորոշումը ի՞նչ է տալու Հայաստան։ Ես տեքստը չեմ տեսել, եթե խոսքը գնում է դելիմիտացիայի, դեմարկացիայի հանձնաժողովի մասին, բայց ակնհայտ է, որ խաղաղության պայմանագրից այսպես կոչված դուրս ցանկացած համաձայնություն Հայաստանի գործող իշխանությունների և Ադրբեջանի միջև էլ ավելի վտանգավոր է, քան բուն խաղաղության կոչվող պայմանագիրը։ Մենք տեսանք, իշխանությունները որոշեցին Արցախի հարցը հանել, պայմանագրից Արցախը կորցրեցինք, որոշեցին դելիմիտացիայի գործընթացը խաղաղության գործընթացից դուրս հանել, հիմա դա էլ ենք իրանցի կորուստները շարունակվելու են, հիմա խոսում են Զանգեզուրի միջանցքը իբր թե այսպես կոչված հանելու մասին, պայմանագրից ինչը նույնպես շատ ավելի վտանգավոր է, քան թե բուն խաղաղության պայմանագիրը։ Պարոն Աշոտյան, Փաշինյանը նախընտրական արշավ է սկսել, կհաջողի իր մոտ հերթական անգամ։ Եթե ես ունենայի հմտություններ, այսպես ասած, կռահելու և տեսնելու ապագան, այն էլ այս պահին այսքան աղավաղված ապագա, գուցե շատ բաներից հնարավոր լինել խուսափել, բայց պրոցեսները հիշում են, որ պետք չի լինել կոֆեի բաժակնայող, հասկանալու համար, որ Նիկոլի հնարավոր վերարտադրությունը խաչ է քաշելու Հայաստանի Հանրապետության պետականության վրա։ Կանխելու մասին չպետք է հասնել մինչև 26 թվական, որտեղ 26-ին, եթե հասանք Նիկոլի վարչապետությամբ գնացինք ընտրությունների, խայտառակ ենք լինելու ազգովի նորից ամբողջ աշխարհի դեմը, ռիսկ կա, որ կրկին դիտակավորվելու են որպես անթասի բազմ։ Գործի մասին բժշկան ամեն ինչ ներկայացրեց։ Ես համար դուք ամեն ինչ տեսնում եք, ընդհանրապես պատմեք հաստատ։